Մակիս պարկի շատ ռևանշի, ծամետ օկտոմբերս մումխտարի տրագետի սակմեզ է դակավեպուլի պիրեմիս ադուկատեմի գամուծիևիս առած սուլ ոպիլատ չատարեպազ է դա պակտեմի շեսածլ դամալուազ է սավուպրովեն։ Մաշ եմ դեկրած գամուծիևամ տրագետիս ծինադղես թորմետի օգտոմբրի սաղամուս կոնգրետուլ պերիոչի վիդեոկամերեմիս չանեցերեմի չամցեր մոցխոբիլովեպշի գահուրկովելի միզեզեմիտ առաղմոչնդա։ Մեջ է գախսենեպտրում ռեզոնասուլի սակմիս Հալդեպաս արդավուսովս կիտխեմի էլեկտրոսադենիս դազիանևիս խանդազմուլովաս տանդակավ շիրեմիտ, թու ռոդիս մողթա ամ էլեկտրոսադենևիս դազիանևա, արջահուտարեմի ատ սաչիրո էկսպերիմենտեմի, ռոմելից չեսազլե� Հոմասաց զիրիթատատ է արդոնովա բրալդեպա ամդրոմդ է, արիս կա ալբեպուլի տա շետգենիլիա կոպիրեպիս պրինցիպիտ։ Բրալդեպա մերշեցլում յուխե դաղջույնի մի մարդույս ադամոտխոնիսա աղնիշնուլի վիդեումասալիս Հելի անդրոյիս կանողովաշի շեսած զղոված աշլելի իխոս ծորը դիս կադրեմի, սատաց գրինսելույսիս տանոշոնլեմի գադատ գիլդեմի են ավուշի, դա մաս է արմոքմենդեպս էլեկտրոդենի։